Ողջույն ցես սիրելի ուն ընթիրներ, մեկ կամ երկու րոպե են գսկսինք մեր այսօրվան ուղիղ եթեր։ Սպասենք միջև մի քանի օքի հավաքվին եւ սկսենք։ Աստվածօրդն է դիգինձովիկ։ Շատ բարի, ուրեմն սկսինք այսօրվան մեր եթերը դերունական աղոթքով և բոլորս աղոթենք միասին։ Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերգին սես, Սուրբ եղիցի անունքո, եգեսե արքայությունքո, եղիցին կամքո, որբես հերգին սև հերգրի, ըզհաց մեր հանաբազորդ, դուր մեզ այսօր, Եվ թող մեզ սպարդիս մեր, որբես և մեկ թող մերոց պարդաբանած, և մի դան իր զմեզի փորձություն, այլ պրգյա զմեզի չարեն, զիքոյ արքայություն և զորություն և պարգ հավիդյանս հավիդենից ամեն, ըսքորձս ցերած մերոց ուղիղ արա իմեզ դեր, և ըսքորձս ցերած մերոց հաջողի ամեզ դեր, ամեն։ Քրիստոսի սիրով և ողջունիվ, ողջունեմ ձեզ սիրելի ուղընթիրներ, մեր այս Սուրբ Երեկոյին, որտեղ պիտի խոսինք շատ կարևոր թեմայի մասին, որ արձարձված է ոչ թե միայն վերջին օրերուն, այլ վերջին դարիներուն, միտք մնե, որ սկսած է ձակիլ 200 դարիներ առաջ, Եվ գրեթե ամեն օր նորություն մը գլսենք և ամեն օր ցևով մարդիկ կմեկնաբանեն այս կարևոր հարցը, շատ փնտրեցի ինտերնետի մեջ, համացանցի մեջ, որպեսզի տեսնեմ, թե ովքեր անդրադարձած են այս հարցին մեր հայ առաքելական եկեղեցու վարդապետությանը, ափսոս որ ոչ մեկ դեղ, ոչ մեկ ձևով ագնարգմը չգտնելով այս նյութի մասին, ուզեցի ես խոսիլ այս նյութի մասին և աղոթենք, որ աստված պետք եղած իմ աստությունը դա, որպեսի հայտնենք ճշմարտությունը և մեկնաբանենք այս կարևոր հարցը, ոչ թե այնպես, ինչպես որ մենք կուզենք, այլ այնպես, ինչպես որ աստված կուզե, որ մենք հասկնանք, Եվ նաև ինչպես որ մեր եկեղեցու ուղապար վարդապետները, ուղապար հայրերը տարերու ընթացքին մեկնաբանած են և հաստուցած են մեզի այս լուրջ հարցին մեկնաբանությունը։ Ուրեմն, պիտի խոսինք հապշտագության մասին։ Հապշտագությունը շատ ընդարձակվեցավ այս վերջին օրերուն և կարևոր նույթ մտարձավ և որը գմեկնապանվի շատ հաջախ ոչ այնպես, ինչպես մեր ուղապար եկեղեցու տավանանքն է կամ վարդապետությունն է կամ մեկնաբանությունն է այս հարցին։ Այլ խոսքով ոչ այնպես, ինչպես մենք ավանդությամբ ստացանք մեր եկեղեցու հայրերը։ Այսինքն, ասել գուզեմ, ինչ որ պիտի մեկնաբանեմ, բոլոր առաքելական ուղապար եկեղեցիները, նաև կաթողիկե եկեղեցին, համաձայն են այս մեկնաբանության, որ պիտի դամ։ Անշուշտ է սա ոչ թե իմ մեկնաբանությունս է, այլ ուղապար եկեղեցու մեկնաբանությունն է։ Բոլորը գաթողիկե և ուղապար եկեղեցիները միևնույն ըմբռնում ունին այս հարցին և միևնույն մեկնաբանությունը։ Քանի որ այս պարը հապշտագությունը նշվեցավ Սուրբ Գրքի մեջ, մենք չենք կարնարժեղտել, դա կրություն մնե, իրավիճակ մնե, համար մնե, որ քրված է։ Սակայն մենք ինչպես կհասկնանք զայն, մենք պետք է հասկնանք ինչպես, որ Սուրբ Գիրքը ուզեց հասկացնել։
Ինչպես որ Սուրբ Հոգին գուզե որ հասկնանք եւ Սուրբ Հոգի մեկնաբանությունը այս հարցին գտնենք մեր եկեղեցու հայրերու մոտ անխդիր գրնան բացառություններ լան մեկ կամ երկու հոգի որոնք քիչ մդարբեր կմեկնաբանեն այս ընդհանրական բացադրության մեջ սակայն դա հիմքը չէ մեծ ամասնությունը այս ուղությամբ կերտան Եկեք միասնապար տեսնենք թե երկրորդ կալուստը ինչպես տեղի պիտի ունենա։ Սա վտանգավոր հարց մնե, ինչու՞, որովհետև մենք որպես քրիստոնյաներ գաբրինք սպասելով այս օրը։ Այս օրը, որ գիտենք, որ Քրիստոսը պիտի գա ամբերու վրա։ Եվ նույնիսկ եթե հողի դա գլանք, հարություն պիտի առնենք։ Պետք է մենք ագնադես լանք այս օրվան։ Իսկ եթե ողջ ենք, նաև պիտի դեսնենք։ Ինչու՞, որովհետև գսե ամեն աչք պիտի դեսնե զայն։ Բոլոր մարդիկը պիտի դեսնեն զայն։ Ինչ պիտի բադահի այդ օրը եւ ինչ պիտի բադահի այդ օրեն վերջ։ Եվ այստեղ է, որ սկսան շատ մտարագարձություններ Եվ դարբեր տեսակի մեկնություններ, անընդունելի մեկնություններ այս հապշտագության հարցին վերաբերյալ։ Մեր եկեղեցին մեզի սորվեցուցած է այդ օրվան մանրամասնություններու մասին, թե ինչ տեղի պիտի ունենա։ Հապշտագության այս հարցը, սիրելիներ, սա գրված է Տեսաղոնիկեցիներու առաջին նամակի 4-րդ գլխուն մեջ, սա Գարեվոր համար մնե, որ ցեր միտքը պետք է բահեք, Պողոս Արաքյալը գսե, մենք որ ողջ մնացած ենք Տիրոջ քալուստի ժամանակ, անոնց հետ պիտի հապշտակվինք ամբերով Տիրոջը արչև։ Ելելու օդի մեջ։ Եվ այնպես Հավիդյան Տիրոջը հետ պիտի ելանք։ Հետևաբար գոյություն ունի հապշտագությունը եւ ասեմ այստեղ Արաքյալը գսե որ այդ օրը որ դերը քալուստը դեղի գունենա քերեզմանեն հարություն առնողները եւ ողջ մնացած հավատացյալները երգինք պիտի ելեն դերը թիմավորելու համար եւ Հավիդյան իրար հետ պիտի լանք առաջին միտքը շատ բարձ է թե հապշտագության այս հարցը դերի բիդի ունենա դերը թիմավորելու օրը դա չի նշանակեր որ մենք ժամանակավորապես ուրիշ դեղը պիտի երթանք ոչ մենք երգինք պիտի երթանք եւ արքայություն պիտի երթանք լավ ի՞նչն է սխալ ուսուցումը որ այսօր գդրվի ինչու այս նյութը շադերու միտքերը գբղդորե ոմանք 200 տարիներ առաջ ելան այսինքն Այս միտքը ներողություն 200 տարիներ առաջ հարաճացավ եւ սկսավ դարբեր ցևեր եւ դարբեր միտքեր հարաճացնել։ Մեկը գրնա ասել, որ լավ, այս քու մեկնաբանությունդ ինձի չի պատկանիր, ես այսպես չեմ մեկնաբանել, ասեմ, որ 200 տարվա ընթացքին այս միտքը դարբեր ճյուղավորումներ եւ դարբեր մեկնաբանություններ եւ դարբեր գողմնորոշումներ ստացավ։ Այնպես որ տա գահագասե արաքելական վարտաբերության միտքը հարաճացավ որ գսե թե հապշտագությունը դեղի պիտի ունենա այսինքն քրիստոսը նախ պիտի կա հավատացյալը առնե դանե եւ հետո պիտի շարունակվի գյանքը աշխարհիս վրա ներողություն այստեղ մեծ սխալ մը գործվի այսինքն Երկրորդ քալուստը դեղի պիտի ունենա, բացի այդ քալուստը, որ մենք գիտենք։ Մենք գիտենք, որ Քրիստոս մեկ անգամ եկավ եւ երկրորդ անգամին ալ պիտի գա, սակայն մենք երբեք չուսուցանեցինք եւ ոչ ալ արաքյալները ուսուցանեցին, թե երեք քալուստներ պիտի լան։ Առաջինը Քրիստոսի ծնունդն է, երկրորդը հապշտակելու, իսկ երրորդը Միդիկա աշխարը տադելու այսպիսի ուսուցումը չկա մեր եկեղեցու մեջ։ Եթե ինքը Միդիկա որբեսի հավատացյալները հապշտագե եւ երկրորդ անգամ Միդիկա Տավաստանի օրը, ուրեմն այս ցեով քանի քալուստ եղավ։
եղան 3 քալուստներ։ Եվ եկեցին բատմության ընտածքին, ոչ իր լիտուրգիայի մեջ, ոչ իր աղոթքներում մեջ, ոչ ալ իր ձեսերում մեջ, ոչ մեկտեղ չեն հանդիպիր այսպիսի մտքիմը, թե 3 քալուստներ դեղի դունենան, 2 քալուստ են։ Ոչ ալ Աբեդարանի մեջ, ոչ ալ Սուրբերու մեկնաբանության մեջ կգարտանք, թե 3 քալուստներ դեղի պիտի ունենան։ Թե մեկ անգամ եկավ դերը եւ դակավին 2 անգամ։ Մեր դերը ասավ, որ ցեզի պիտի ասեն Քրիստոս այստեղ է կամ այնտեղ է, մի հավատակ։ Այլ այդ օրը, որ ես պիտի կամ, ինչպես արեքագը արևելքեն գել է միջև արևմուտք, նույնպես ես պիտի կամ ամբերու վրա։ Հետևաբար դիրոջը խոսքը շատ հստակ է, թե ինքը մեկ անգամ պիտի գա միայն Դադաստանի համար։ Այստեղ ուսուցում մը գա, թե հավատացյալներու հապշտագությունը պիտի դեղի ունենա եւ անգևերջ պիտի շարունակվի գյանքը ոչ հավատացյալներու վերաբերյալ աշխարհիս վրա, եւ մասնավորապես ոմանք կսեն հրյաները պիտի շարունակեն ապրել, քանի որ չհավատացին Քրիստոսին, պիտի ապրին մինչև որ հավատան։ Նաև անոնց մե ոմանք, որոնք կսեն այս միտքը, նաև կսեն, թե դարբեր մեկնաբանություն գուդան եւ գուզեմ զգուշացնել ցեզի, երբ լսեք, կսեն, թե տավանանքը գապ չունի Աբեդարանի մեկնաբանության հետ։ Եվ եկեք գշրենք այս խոսքը։ Ինչպես տավանանքը գապ չունի Սուրբ Գրքի մեկնաբանության հետ։ Ինչպես կրնա տալալ, անհնարին բան է։ Տավանանքը, ինչպես գիտենք, տավանանքի հիմքը Սուրբ Գիրքն է։ Եվ անով է, որ մենք Սուրբ Գիրքը կմեկնաբանենք։ Արիոսը, օրինակի համար, անցել անգամ խոսեցանք իր մասին, երբ որ ուզեց մարդոց կասկածեցնել Քրիստոսի աստվածության, ինչ կօգտագործեր, կօգտագործեր Սուրբ Գրային համարներ։ Սուրբ Գիրքի մեջ են գարտար, որ Քրիստոս կսե, հայրս ինձ մեծ է, եւ կմեկնաբաներ ինքն իր ցևով, եւ այս ցևով գուզեր հաստատել, թե Քրիստոսը ավելի նվազ է, քան հայրը։ Եվ այնտեղ գտեսնենք Սուրբ Աթանասը, այն ժամանակ գլրեցնե զինք եւ գսե, հայրը եւ որդին մեկ են, եւ ամեն ինչ որ հորն է, նույնպես որդուն է, եւ ինչպես որդուն, ինչ որ որդուն է, նույնպես հորն է։ Եվ գսկսի Սուրբ Աթանասը ուրիշ համարներ բերել Սուրբ Գիրքեն ասելու, թե դուն սխալ կմեկնաբանես։ Հետևաբար տավանանքը հիմ կարնե Սուրբ Գրային համարներով։ Սակայն ովևէ մեկ մարդ անհատ, երբ որ Սուրբ Գիրքը կբանա եւ ինքը ունի որոշ տավանանք, այդ տավանանքի հիման վրա է, որ ինքը կմեկնաբանե Սուրբ Գիրքը։ Այսինքն ինքը միտք ունի, քաղապար ունի, եւ այդ միտքը գը հայտնե որոշ համարներու ընդմեջ են։ Գրնա անցմը լալ, որ որոշ քաղապարի չի հավատար եւ ինքը ուրիշ քաղապարներ ունի, եւ այդ իր քաղապարները կհաստատե Սուրբ Գիրքի ընդմեջ են, սատանան ալասանք կնե։ Եվ ինչ ալ իրեն համարներ դակ աբացուցելու, ինքը պիտի չընդունի։ Ինչու, որովհետև ինքը պրոգրամ եղած է։ Իր բեքգրաունդի մեջ քաղապար մը գա, որ մե չուզեր հրաժարել։ Օրինակ մը դալու համար։ Մեգը, որուն քաղապարի կամ տավանանքի մեջ չգա քահանայության խորհուրդը, որում մասին խոսած ենք ասկի առաջ, ինչքան ալ գուզեք համարներ բերեք, ինքը պիտի չհամոզվի։ Ինքը միայն մեկ համարը գարնե եւ այդ համարի վրա գիհիմնե իր քաղապարը եւ իր տավանանքը, քանի որ իր տավանանքը դարբեր բան գուսուցան է։
Այնպես որ ինչ համարալ որ մենք տանք, ինքը պիտի գարտա, սակայն պիտի մեկնաբանե ըստ իր տավանանքին եւ ըստ իր գաղափարին։ Օրինակ, դու բոլորդ, որոնք զիս գլսեք, ես կգարձեմ, որ ուղապար արաքելական եք։ Երբ կգարտակ 6-րդ գլուխը Հովանու ավետարանի, այնտեղ Քրիստոսը գսե՝ «Իմ մարմինս ճշմարիտ մարմին է, եւ իմ արյունս ճշմարիտ ըմբելիք է»։ Այստեղ ցեզի համար ոչ մեկ մեկնաբանության գարիք չկա, քանի որ դուք այդ մեկնաբանությունը կհասկնաք, թե մարմինս իմ ճշմարտաբես պիտի ճաշակեք, դուք կհասկնաք այդ գաղապարը։ Ինչու՞, որովհետև դուք կհաղորդվիք ամեն գիրակի, եւ դուք գիտեք, թե այդ խոսքը չի նշանակեր, որ մենք Քրիստոսը պիտի ուդենք որպես միս, որպես արույն պիտի խմենք։ Դուք կհասկնաք, որ հաղորդության խորհուրդ մգա, որ Քրիստոսը մեկնաբանած է արդեն, եւ ոչ մեկ մտահոգություն կամ գասկածիս չունիք այդ համարի նկատմամբ։ Սակայն միևնույն ադեն գտեսնենք ուրիշ հարանվանություններ, որոնք գսեն, սա իսկական մարմին եւ արյուն չէ։ Լավ, այս համարը ինչպես մեկնաբանենք հավատա։ Իրենք պիտի պնդրեն տարբեր մեկնաբանություններ, տարբեր համարներ, եւ պիտի փորձեն այդ համարը ուղղել ուրիշ համարներով ըստ իրենց տավանանքին եւ գաղափարին։ Հետևաբար, անոր գսե տավանանքը կապ չունի Սուրբ Գրքի մեկնաբանության հետ, չարաչար գսխալի։ Եվ ոչ թե միայն գսխալի, այլ վտանգավոր է։ Եվ ճիշտ անոր համար է, այդ պատճառով է, որ բարձ մարդիկ գլսեն ովև է մեկ սուրբքի, Սուրբ Գրքի մեկնաբանիչ, ովև է մեկնաբանություն, եւ իրենց մոտ գրնա քաղապարը, տավանանքը հարաճացնե, առանց որ ինքը նկատի ունենա, թե ինչ կգադարվի։ Սուրբ Գիրքը մեկնաբանություն ունի, եւ այդ մեկնաբանությունը գրնա առանց տավարանքի ելալ։ Մեկը, որ գառնե Սուրբ Գրքի համարը եւ գսե՝ «Դուն հավատքով բրգվեցար»։ Սուրբ Գրքեն գբերե, գմեջ բերե, այսինքն դուն հավատացիր, բրգվեցար, երկինքը քեզի համար ապահովվեցավ։ Միայն հավատալով միթե սա տավարանք է։ Այո, տավարանք է, սակայն մենք ուրիշ տավարանք գուսուցանենք։ Մենք գսենք հավատացյալը հավատալեն վերջ գրնա մոլորվիլ, գրնա գործվիլ, եւ շատ համարներ կան, եւ օրինակներ շատ կան։ Եպեսացիներու նամակը գսե արտարը հավատքով գաբրի, եւ այստեղ գգենան, եւ չեն շարունակեր համարը 10-րդ գլխու եպեսացիներու գսե, եւ արտարը հավատքով պիտի աբրի, հոն գգենան։ Հավատքը բավարար է, միայն այս համարին գեսը գարտալը բավարար է, եւ գշարունակե համարի մույս գեսը գսե, եթե մեկը յետ կաշվի, իմ հոգիս անոր բիդի չհաջի։ Այսինքն դուն գրնաս շատ զորավոր հավատացյալ լալ, եւ գրնաս վաղը հավատքդ ուրանալ, կամ կաշվիս հավատքդ հուտանալ նույնը հրավ։ Ուրեմն հավատքը բավարար չէ, եւ մեկը գրնա մեկնաբանել լսելով, չէ, դուն հազիվ հավատացիր, վերջ, դուն բրգվեցար, դուն երկինք պիտի երթաս։ Ուրիշ ոչ մեկ բան անելու գարիք չունիս։ Ուրեմն դառնալով հապշտագության սիրելներ, ըստ մեր արաքելական ավանդության 4 բարերու մեջ կպաղգանան, որոնք իրար մեջ չեն գրնար անչադվել։ Առաջին, երկրորդ քալուստն է, այսին երբ մեր Տերը Քրիստոսը բիդիկա ամբերու վրա, երկրորդ Տադաստանի օրը, որ միև նույնն է, որովհետև քալուստի ժամանակ Տադաստանը դեղի պիտի ունենա, մերելներու հարությունը միև նույնն է Քրիստոսի երկրորդ քալուստը, որովհետև հարություն պիտի առնեն մերելները, եւ հապշտագությունը միև նույն կապարն է Քրիստոսի երկրորդ քալուստին։ Այսին այս 4 բարերը գտնվին
եւ պիտի գադարվին մեկ օրվա մեջ, իրար փագած են եւ իրար մեջ անանչադելի են։ Երբեմն մարդիկ դարանչադեն այս 4 բաները, այս 4 իրողությունները։ Ուրեմն ասեմ, հարության օրը մեր ելներու նույն օրն է, որ դեղի պիտի ունենա երկրորդ կալուստը, նույն օրն է, որ Թադաստանը դեղի պիտի ունենա, եւ միևնույն օրն է, որուն մեջ մենք պիտի հապշտակվինք դերը թիմավորելու ամբերի վրա երկնքի մեջ։ Գուզեմ մեր եկեղեցվում միտքը հստակ լա, եւ այս մտքերը հաստատողը մենք մի քանի համարներ ունենք, որոնք պիտի մեջ բերենք եւ պիտի տեսնենք, թե ինչքան հստակ եւ հաստատված է 2000 տարիների վեր։ Ասիկա նոր պամը չէ, որ պիտի քակ մեզի սորվեցնեք, հաս հապշտակությունը քաղապարմը չէ, որ հերու է մեր առաքելական եկեղեցու քաղապարեն եւ վարտապետութենեն։ Ուրեմն մի քանի համարներ պիտի առնենք, եւ այդ համարները գուզեմ մեր միտքը բահենք, շատ կարեւոր են, որբեսի մեկը չգարենա մեր մտքերը բղդորել։ Մենք գրնանք ավելի քան 100 վկայություններ Սուրբ Գրքեն բերենք եւ հայրերու մեգնապանութենեն, սակայն միայն գուզեմ մի քանի համարներ ցույց տալ։ Առաջին համարը գսկսի, ուրեմն հապշտագությունը եպեսացիներու առաջին նամակը, որ գսե, չենք ուզեր, որ ճշմարտությունը չգիտնակ մերելներու մասին, որբեսի չդրտմիկ ուրիշներու վես, որոնք ովևէ հույս չունին։ Այստեղ Արաքյալը պետք է գիտնանք, թե ինչու ասավ այս խոսքը։ Ուրեմն առաջին սերունդի մեջ կային մարդիկ, որոնք նինչեցին, հավատացյալներ, որոնք նինչեցին, եւ ուրիշ մարդիկ, որոնք գաբրին, միամդությամբ իրենց համար դժվար էր, ափսոս իրենք չմնացին, որովհետեւ իրենք ալ մեզի հետ հապշտակվին։ Իրենք կարծեցին, որ հողի տակ անցնելով այլևս իրենք դիրոջը քալուստը պիտի չտեսնեին։ Եվ Պողոս Արաքյալը այստեղ գսե, դուք սխալ հասկացած եք միտքը։ Անոնք նաև մերելները հարություն պիտի առնեն, որբեսի մեզի հետ ներգա եւ ագանադես լան Քրիստոսի քալուստին։ Եվ այստեղ Արաքյալը իրենց կքաչալերը ասելով՝ մի դրդմիկ իրենց համար, որոնք քերեզման մտան, անոնք անպայմանորեն հարություն պիտի առնեն, որբեսի այդ օրը մենք միասն ապարտեսնենք։ Եթե դուն ապրող ես այդ օրը, պիտի տեսնես քուն ընչեցյալդ, քու գողքիդ կեցած, եւ եթե դուն հողի մեջ մտած ես, քերեզման մտած ես, նաեւ հարություն պիտի առնես եւ ապրող հավատացյալներու հետ պիտի ագանադես լաս։ Այստեղ խոսքին սկիզբը, որբեսի բացադրե, թե առաջին մտքի մեջ, այսինքն Քրիստոսի երկրորդ քալուստը, սկուշը լանք այստեղ ինչ կսե, դեղի բիդի, դեղի ունենա որոշ սերունդիմը մեջ, նկատի ունի Արաքյալը, որ դագավին գաբրի, որովհետև այդ հապշտագությունը փողոքականյան հասկացողությամբ գսեն, թե հապշտագության օրը, այսինքն դիրոջ երկրորդ քալուստի օրը արդարներ պիտի չլան։ Այսին ավելի հստակացնեմ, գսեն, որ արդարները պիտի հապշտակվին երկրորդ քալուստին առաջ, եւ երկրորդ քալուստին Քրիստոսը պիտի գա միայն թադելու անհավատները։ Եվ այստեղ մենք կհարցնենք, լավ, Քրիստոս եկած ադենը իրեն թիմավորող պիտի չլա իր հավատացյալներին, չկա։ Եվ ինչու պիտի գա։ Ուրեմն սա շատ կարևոր միտք է, սիրելիներ, որ պետք չէ մեզ բղդորե։ Եկեք եւ տեսնենք համարին ամբողջությունը ինչ գսե։ Ուրեմն նախ ասեմ նաեւ, թե դիրոջը երկրորդ քալուստը երկինքեն ինքը միևնույն օրը դեղի պիտի ունենա նաեւ հապշտակությունը, քանի գսե դերը ինքը աստարարության հրամանով, հրեշտագաբեդի ցայնով ու աստուծո փողը երկինքեն պիտի իջնե, եւ Քրիստոսով
մեռածները առաջ հարություն պիտի առնեն։ Առաջ մեռածները հարություն պիտի առնեն։ Ուրեմն այստեղ ինչ տեղի պիտի ունենա։ Հազիվ թե Քրիստոսը կա ամբերու վրա, հազիվ թե Աստուծո փողը հնչե հրեշտակաբեդի, այսինքն աշխարհի վաղճանին, եւ երկնքի արքայությունը մուտքը պիտի դեղի ունենա, բոլոր մերելները հարություն պիտի առնեն այդ ռոբեին։ Այստեղ ուշադիր լինենք, թե գան մարդիկ, այստեղ գսե մենք ողջ մնացածներս, ուրեմն այս ողջ մնացածները արդարներն են։ Բողոսը ինքն իր մասին նաև գնգարակրե կամ հավատացյալներ, թե մենք ողջ մնացածներս ենթադրություն կամ ենթադրություն մգտնե, թե օրինակ իր սերունդի ժամանակ դեղի ունեցավ այդ հապշտակությունը, բոլորս գսե պիտի երկինք հապշտակվինք, եւ Հովան Ոսկեպերան հայրաբեդը զայն կմեկնա պանեսելով, Արաքյանը նկատի ունի ինքզին կամ իր նմանները, նույնիսկ 2500 տարի վերջ ապրող հավատացյալները Քրիստոսի երկրորդ գալուստին, երբ ամբերու վրա պիտի գա, մենք ողջ մնացածներս անոնց հետ բոլորս պիտի հապշտակվինք երկինք։ Ավելի բարձացնեմ միտքը, ուրեմն մեր Տերը Քրիստոս ամբերու վրա պիտի գա, ինչ պիտի կատարվի, մենք մտածենք քերեզմանի մեջ, քերեզման են պիտի ելենք, ինչու, քանի որ մենք իրենիներն ենք, Քրիստոսիներն ենք, եւ նաեւ պիտի գտնենք մարդիկ, որոնք գաբրեին այս սերունդի մեջ, մենք եւ իրենք, այսին աբրողները եւ մենք, որ նընչած ենք, այդ ռոբեին միասնապար պիտի հապշտակվինք բարավորյալ մարմիններով։ Մենք հարություն պիտի առնենք քերեզմանեն բարավորյալ մարմիններով, որբեսի կարենանք սավառնիլ։ Լավ, այդ ողջերը ինչ պիտի լան, որոնք կաբրին դագավին, անոնք պիտի գերբարանափոխվին, գսե Արաքյալը, չմերան, պիտի չմերնին, այլ պիտի գերբարանափոխվին, քանի իրենք ներգա գտնվեցան այդ օրը Քրիստոսի երկրորդ գալուստին։ Արաքյալը գսե, ոչ թե բոլորս պետք է անպայման մերնինք, ոչ, այլ բոլորս պիտի գերբարանափոխվինք, բարավորյալ մարմին պիտի ստանանք, այդ աբրողները այդ օրը չեն գրնար այս մարմնով երկինք մտնել, այլ պիտի գերբարանափոխվին, բարավորյալ մարմին պիտի առնեն։ Մենք ննչողներս բոլոր բարականերուն հարություն պիտի առնենք քերեզմանեն բարավորյալ մարմիններով, սակայն աբրողները այդ օրվա շնորհիվ եւ օրհնությամբ իրենց մարմինները պիտի գերբարանափոխվին, եւ այնպես գսե հավիդյան դիրոջը հետ պիտի ելանք, եւ այս համարեն կհասկացվի, թե հապշտակությունը դեղի պիտի ունենա երկրորդ գալուստին օրը, որ օրը մերելներու հարության օրը նույն օրն է։ Ինչու? Որովհետև ով է, որ պիտի հապշտակվի, բոլորս, բոլոր հավատացյալները, հարություն առնողները եւ արոնք, որոնք դագավին այն ժամանակ գաբրին ողջ են։ Կարծեմ միտքը հստակ է։ Սա առաջին համարն է, երկրորդ համար մարնենք Թեսաղոնիկեցվոց երկրորդ նամակի, ես կուզեմ սիրելիներ այս բոլոր համարները դամ ցեզի, ես պիտի չգարտամ բոլորը, բայց դուք փորձեցեք գարտալ, որովհետև շատ կարևոր են։ Թեսաղոնիկեցիներու երկրորդ նամակի երկրորդ գլխու առաջին համարեն սկսյալ մեծ ուշադրությամբ գաղաչենք ցեզի եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստին ու մեր անոր քով հավաքվելուն համար։ Լսեմ, որ ամենակարևոր նամակները Պողոս Արաքյալի Քրիստոսի երկրորդ գալուստի եւ հապշտակության վերաբերյալ մեր միտքը բահենք Թեսաղոնիկեցիներու առաջին եւ երկրորդ նամակներն են, ընդարձակ ձևով գխոսի երկրորդ գալուստի եւ հապշտակության մասին։ Գաղաչենք ցեզի
մեր Տեր Հիսուս Քրիստոսի քալուստին ու մեր անոր քով հավաքվելուն համար։ Գեղեցիկ պատկերացումն է, որ Քրիստոսը պիտի գա եւ մենք անոր քով պիտի հավաքվենք հավիտյան։ Գսե, չլավոր շուտ մը խախտիկ ծեր մտքեն ու չլավոր խրովիկ, չլավոր մի ծեր մտքերը խառնե եւ մի խրովիկ։ Ոչ հոգիով ու ոչ խոսքով, ոչ ալ թուղթով մը իբրտե մեզ մե քրված։ Այսինքն՝ բիդելսես աչեն ցախեն խոսքեր, նամակներ, կամ մեկը քեզի բիդի քարոզե Սուրբ Հոգին ինձ այսպես ասավ եւ այլն, այնտեղ իրեն բիդի ասենք ստոպ։ Աստուծո խոսքը եւ խոսքի մեկնաբանությունը անփոփոխ է։ Մեկը գրնա ասել, որ այս խոսքը ես Քրիստոսեն բերածեմ, արաքյալենի բերածեմ, որպես թե դիրոջ օրը հասած է։ Այստեղ գսե, եթե մեկը քեզի իսե Քրիստոսը եկավ եւ եկած է, սուտ է, մի հավատար իրեն։ Սկուշ պետք է լան։ Եվ այս միտքն է, որ հանեց շաբաթաբահները եւ Եհովայի վգաները, որոնք եկան եւ ասին, թե Քրիստոսը եկավ, բայց մարդիկ զինք չտեսան։ Ինչպես է հավասի։ Եվ սկսան իրենց շուրջ եւ իրենց ետևեն մարդիկ հավաքել այս մտքերով եւ հավատացին այդ մտքին, թե դիրոջը օրը եկած էր։ Սիրելիս, դիրոջը քալուստին օրը բոլոր մարդիկ զայն բի դեսնեն, անգարելի է, որ նա բահվդած կա։ Ինչ կխոսիս։ Եվ մեր Սուրբ հայրերը գմեկնապանեն արադությամբ, թե նույնիսկ ոչ հավատացյալները այդ օրը բիդի դեսնեն Քրիստոսը եւ բիդի հաստատեն, թե սա ինքն է Քրիստոսը, ճշմարիտ Աստվածը, եւ անոր համար այդ օրը բիդի գանչեն լերները, գսե անհավատները, որբեսի իրենց վրա այնան, եւ այս գրված է հայտնության գրքի 6-րդ գլխում մեջ այն չհավատացողներու մասին, որոնք ագանադես պիտի լան դիրոջ քալուստին, գսե լերներուն եւ աբարաշներուն, պիտի սեն մեր վրա ինգեք ու մեզի ծածկեցեք անոր երեսեն, որ աթորին վրա գնստի ու քառնուգի փարգուտենեն մեզ ծածկեցեք։ 6-րդ գլխու հայտնության գրքի մեջ կրնակ կարդալ, գսե եւ գշարունայի, վասնզի անոր փարգուտյան մեծ օր եկավ և ով գրնա թիմանալ։ Եվ արաքյալը գսե, թող մեկը ցես չխապե ովևէ մեկ ցևով, ինչու, որովհետև բիդի չկա աբստամպութենեն առաջ դիրոջ օրի մասին գնկադի ունինք։ Այստեղ գետ մգա, որ աբստամպությունն է, կամ ուրիշ անում ունի նաև մեծ նեղության օրերը, որ նաև աբստամպության գմատնանշ է։ Հետևաբար այդ աբստամպության օրը դեղի պիտի ունենա դիրոջ երկրորդ քալուստեն առաջ, կամ ինչպես ասի, կամ գգոչենք զայն Հագաքրիստոս կամ Անտիքրայստ, այսինքն այդ նեղության մեծ օրերը։ Բոլորը միևնույն մեկնաբանությունն են, դարբեր անվանումներով, սակայն միևնույն քաղաքարով։ Գսե բիդի հայտնվի անօրենության մարդը գորստյան որդին, այն հագարագորդը հբարդացած ամենուն վրա, որ Աստված բիդի գոչե ինգզինք, մինչև իսկ Աստուծո դաջարի մեջ բիդի նստի ու ինգզինքը բիդի ծուցնե իբրև Աստված։ Անշուշտ մեր նույթը այսօր Սուրբ Քրիստոսի մասին չէ, սակայն արաքյալը շարունակելով գսե, չէ քիշեր, երբ ցերքով էի այս բաները գսեի ցեզի, ահավասիկ այստեղ ալսեմ, ահավասիկ այստեղ ալ ավանդությունն է, բերնե բերան, քրված չէ, բայց արաքյալը գսե, չէ քիշեր, երբ դեր ցերքով էի այս բաները գսեի ցեզի, եւ այդ ըսվածները բահվեցան ավանդությամբ, քրի չառնվեցան, եւ ապա գսե, վասնզի անօրենության խորհուրդը արդեն գործե, բայց անոր հիմա գարկիլ եւ այլն, եւ յետ կգսե, բիդի հայտնվի այն անօրենը,
որ մեր Տեր Հիսուս իր բեռնին շունչովը պիտի սպարե ու իր քալուստին հայտնությամբ պիտի գործընծնե զայն։ Այս համարը ես ինչու ուզեցի մեջ բերել, որբեսի շատ չընդարձակվինք նույնտեն ու չերթանք, գսե, որբեսի թադավարդվին ամեն անոնք, որոնք չհավատացին, ամեն անոնք, որոնք չհավատացին ճշմարտության, հաբա անօրենության հոժարեցան։ Քրված չէ, բայց արաքյալը գսե, չէ քիշեր, երբ Տեր ցերքով էի, այս բաները գսեի ցեզի, եւ այդ ըսվածները բահվեցան ավանդությամբ, քրի չառնվեցան, եւ ապա գսե, վասնզի անօրենության խորհուրդը արդեն գործե, բայց անոր հիմա գարկիլեվալն եւ յետքը գսե, բիդի հայտնվի այն անօրենը, որ մեր Տեր Հիսուս իր բեռնին շունչովը պիտի սպարե ու իր քալուստին հայտնությամբ պիտի գործընծնե զայն։ Այս համարը ես ինչու ուզեցի մեջ բերել, որբեսի շատ չընդարձակվինք նույնտեն ու չերթանք, գսե, որբեսի թադավարդվին ամեն անոնք, որոնք չհավատացին, ամեն անոնք, որոնք չհավատացին ճշմարտության, հաբա անօրենության հոժարեցան։ Եդեոպար սիրելի ունգընտիրներ, ինչպես գտեսնեք, այս նյութը իսկապես շատ ընդարձակ նյութ մնե, եւ այդքան համարներ կան, այդքան մեկնաբանություններ կան, որոնց կարելի անդրադառնալ, եւ այսպես մեկ մասով անհնար պիտի լա, որ մենք ամեն ինչը մեկնաբանենք, սակայն կգարձեմ, որ այս մեկ երկու մեջբերումները, որոնք կատարեցի, եւ այս մեկնաբանության ընդմեջ են, ես կգարձեմ հստակացավ ցեզի գաղափարը, թե հապշտագությունը ինչ է։ Այնպես որ անգամ եւս կրկնեմ, հապշտագությունը դեղի պիտի ունենա այն օրը, երբ որ մեր Տերը իր երկրորդ քալուստով կա, Թադաստանի օրը։ Եվ Թադաստանի օրը մերելներու հարություն դեղի պիտի ունենա, եւ Թադաստանի օրը քալուստի օրը նաեւ պիտի հապշտագությունը դեղի ունենա։ Եվ հապշտագությունը ոչ թե միայն ողջերու համար է, այլ նաեւ ննչեցյալներու համար է։ Ոչ թե միայն ննչեցյալներու համար է, այլև նաև ողջերու համար է։ Հետևաբար այդքանով պիտի բավարարվիմ։ Եթե այս նյութը ցեզ հետաքրքրե, եւ եթե արձագանքներ ունեցավ այս նյութը, ես պատրաստ եմ եւ պատրաստված եմ երկրորդ մասով ավելի մանրամասն արդարանալու։ Իսկ եթե բավարարվեցաք և չարցականքեցինք, ուրեմն ուրախ կլամ, այնպես որ այս մեկ ժամը կամ կես ժամը բավարար եղավ, որպեսի հաստատե ձեր մտքերում մեջ մեր առաքելական եկեղեցու ուղապար վարտաբեդության թիր կորոշումը այս հապշտագության հարցին վերաբերյալ։ Շնորհակալություն ձեր ներկայության համար, շնորհակալություն ձեր ունգընտրության համար։ Դա Աստված, որ բոլորսալ աբրինք եւ դեսնենք Քրիստոսի երկրորդ գալուստը, որովհետեւ սիրելիներ, ինչքան որ օրերը գհարաչանան, ինչքան որ դարիները առաջ կերտան, մենք կդեսնենք, որ մեղքը համադարած եղած է եւ իսկապես Սոթոմ Կոմորյան կյանք մի եղած է, որ մենք կաբրինք։ Այնպես որ աղոթենք հայտնության գրքի հետ եւ ասենք, այո Տեր Եգուր, որովհետև ինչքան շուտ կա, այդքան լավ է, եւ գուզեմ անգամ եւս ձեզ մխիթարել Քրիստոսի խոսքերով, ներողություն Պողոս Արաքյալի խոսքերով, որ գսե, այս խոսքերով մխիթարեցեք զիրար։ Մենք մխիթարված ենք, որովհետև մենք գիտենք, որ այս աշխարհեն չենք եւ այս աշխարհի համար չենք, եւ անոր համար այս աշխարհը մեզ չի գրնար ընդունել, եւ անոր համար է, որ մենք նեղության մեջ ենք այս աշխարհի մեջ,
Հաղորդենք, որ դերը շուտով կա, և բոլորս ծերպազատվինք այս աշխարի հոգսերեն և ցավերեն և դիրոջը հետ լանք հավիտյան։ Շնորհակալություն բոլոր անոնց, որոնք կոմենտներ գրեցին։ Չեմ գրնար բոլոր կոմենտները գարտան, սակայն եթե կոմենտներու մեջ տեսնեմ ինչ-որ մեկ կարևոր հարց մգա, անպայմանորեն կպատասխանեմ ձեր բոլոր հարցումներուն։ Երթակ խաղաղությամբ և մեր Տեր Հիսուս Քրիստոս եղիցի ընդ ձեզ, ընդ համենեսյանսդ։ Ամեն։